Ժողովուրդ օրաթերթը գրում է. Ժողովուրդ օրաթերթի լավատեղյակ աղբյուրները հայտնում են, որ իշխող թիմում ներքին անհանգստություն է տիրում։ Կաթողիկոսի հեռացման թեման չի հանգուցալուծվում ինչպես պլանավորված էր։ Չնայած դրան իշխանությունները չեն պատրաստվում նահանջել։ Մեր տեղեկություններով Նիկոլ Փաշինյանը եւ իր թիմը տարբեր ձևաչափերով քննարկում են հնարավոր ելքեր եւ նոր ճնշման մեթոդներ ուղղված եկեղեցականների վրա ազդեցությունը մեծացնելուն։ Այն, որ իշխանությունները չեն պատրաստվում հանդուրժել կաթողիկոսին, միանշանակ է թիմում։ Նպատակն է կաթողիկոսին հեռացնել մինչև ամանոր, որպեսզի նա անգամ ավանդական ուղերձը չկարողանա հղել։ Ըստ իշխանական մեր աղբյուրների առաջին պլանում այս պահին Արշակ Սրբազանն է։ Նախատեսվում է, որ առաջիկայում իշխանական ճնշման ներքո սրբազանների մի խմբի միջոցով նրան կզրկեն ծառայողական լիազորություններից, սառեցնելով հոգևորականի նրա կարգավիճակը։ Հրապարակ թերթը գրում է. երեկ հայտնի դարձավ, որ որոշ պատգամավորներ չեն առաջադրվել որպես պատգամավորության թեկնածու։ Նրանցից ոմանք բացատրեցին, թե իրենք ջանք ու եռանդ չեն խնայելու թիմի համար աշխատելու, սակայն ԿՊ-ում գիտեն, որ նրանց քծնանքն ու ջանքերը մի պատճառ ունեն՝ Փաշինյանի բարեհաճությունը շահել, որ չպատժի չառաջադրվելու համար եւ թողնի ապրեն։ Բայց նրանցից ոմանք տողատակերում հասկացնում էին, որ համաձայն չեն ԿՊ-ի կուրսի հետ։ Օրինակ ազգային ժողովի փոխխոսնակ Հակոբ Արշակյանը, որը փաստորեն թույլ չտվեց իր նկատմամբ անարգանքը, երբ թույլ չտվեցին մասնակցել համագումարին 30,000 դրամ անդամավճարն ուշացնելու համար։ Քրիստինե Պողոսյանը պաշտպանության նախկին նախարար Դավիթ Տոնոյանի մտերիմը, որը նրա նկատմամբ քրեական հետապնդումից հետո օտարվեց ԿՊ-ից։ Լիլիթ Կիրակոսյան անունով մի պատգամավոր էլ չի առաջադրվել, բայց նրա մասին հանրությունը ոչինչ չգիտի, որովհետև 4 տարի ծպտուն չի հանել։ Մի մասն էլ հասկացել է, որ շանս չունի ընդգրկվելու։ Իսկ Աննա Հակոբյանի եղբորը Հրաչյա Հակոբյանին ընտանիքն է հետ պահել առաջադրվելուց, որպես աներձակ ազգուտակին առաջ բրթելու մեղադրանքները նվազեն։ Երբեմնի ակտիվիստ Լենա Նազարյանն էլ է վերջին տարիներին անհետացել։ Նրան Աննա Հակոբյանն իր թևիտակ է առել Իմ քայլը հիմնադրամում։ Խաչատուր Սուքիասյանն իր որոշումը համաձայնեցրել է Փաշինյանի հետ։ Ի դեպ, չնայած Տիգրան Ավինյանն առաջադրվելու ցանկություն չի ունեցել, բայց հասկանալով, որ գլխացավանքի մեջ կընկնի, վերջին օրերին փոխել է որոշումը։ Ժողովուրդ օրաթերթը գրում է. 2022 թվականին Փյունիկի այն ժամանակվա սեփականատեր Արթուր Սողոմոնյանը ակումբի պաշտոնական կայքում հրապարակված հարցազրույցում քննադատել էր ՀՖՖ ղեկավարությանը, մասնավորապես ընդգծելով մարզադաշտերի վարձակալության գների բազմակի աճը, մանկապատանեկան ֆուտբոլի զարգացման ծրագրերի անարդյունավետությունը, մարզային ակումբների լքելը առաջնությունից, կարգապահական որոշումների թափանցիկության բացակայությունը, ԲԿՄ-ի միջոցով ըստ էության բանակից ազատվելը, հավաքականի օդանավով ոչ ֆուտբոլի անձանց արտերկիր տանելը, ընդհուպ մինչև այն, որ ՀՖՖ նախագահը ընտրվել է կեղծումների արդյունքում։ Սրանի պատասխան ներկայացվում է դատական հայտ, որով ՀՖՖ նախագահ Արմեն Մելիքբեկյանի թիմը պնդում էր, որ այդ խոսքերն իրականության հետ աղերս չունեն եւ վնասում են կազմակերպության ու Մելիքբեկյանի հեղինակությանը։ Դատական պրոցեսը շարունակվեց մի քանի տարի ու ավարտվեց Վերաքննիչ քաղաքացիական դատարանում նոյեմբերի 20-ին Արթուր Սողոմոնյանի փաստացի հաղթանակով, քանզի դատարանը նրա հայտարարությունների մեջ չի գտել զրպարտանք ու անձի արատավորման դրվագ։ Ըստ էության սա ՀՖՖ-ի դեմ ներկայացված ու հաղթանակով ավարտված երկրորդ հնչեղ գործն է։ Առաջինը Սևան ակումբի նախկին սեփականատեր Տիգրան Հակոբյանն էր, ով հաղթեց Լոզանի արբիտրաժում, որով փաստացի պարզվեց, որ իրեն անհիմն կերպով հեռացրել են հայաստանյան ֆուտբոլից։ Երկրորդը դարձավ Արթուր Սողոմոնյանի գործը։ Հրապարակ թերթը գրում է. կառավարության մեր աղբյուրներն ասում են, որ Նիկոլ Փաշինյան օրերս ընդունել է Ռուբեն Ռուբինյանին, որպեսզի քննարկեն Թուրքիայի հետ հարաբերությունների զարգացման ընթացքը եւ սահմանի բացման հետ կապված իրավիճակը։ Մեր աղբյուրն ասում են, որ Ռուբինյանը զեկուցել է Թուրքիայի հետ սահմանների բացման գործընթացն արագացնելու փորձերն առայժմ ոչ մի հաջողության չեն հասնում եւ մեծ է հավանականությունը, որ նույնիսկ Թրիփի գործարկումից հետո Թուրքիան չի բացի սահմանները եւ առավելագույնը ինչ կարելի է ակնկալել 2026 թվականի հունվարից դիվանագիտական անձնագիր ունեցողների համար սահմանի բացումն է։ Դա էլ դեռ հաստատ չէ։ Ըստ մեր աղբյուրի Փաշինյանն արձագանքել է, որ եթե Թուրքիան չբացի սահմանները, ապա Թրիփ նախագծի շահութաբերությունը եւ իմաստը կասկածի տակ կդրվեն եւ նշել է, որ ինքն անձամբ կխնդրի Թուրքիայում ԱՄՆ դեսպան Բարաքին այդ տեղեկությունը փոխանցել Թրամփին, որպեսզի նա ճնշում գործադրի Էրդողանի վրա։ Վարչապետի աշխատակազմում տեղեկանալով այս խոսակցության մասին որոշ պաշտոնյաներ չեն կարողացել թաքցնել իրենց վերաբերմունքը։ Սկզբում ամբողջ աշխարհով մեկ գոռում են կոմունիկացիաների բացման մասին, որոնք միլիարդներ պետք է բերեն երկիր, իսկ հետո սկսում են մտածել, թե ինչպես համոզեն թուրքերին, որ բացեն սահմանները, նշել են նրանք։
Հրապարակ թերթը գրում է Ռոբերտ Քոչարյանը նոյեմբերի 30-ին հանդիպել է մի խումբ աջակիցների հետ փակ ֆորմատով հանդիպումից մի կարճ համր տեսանյութ են տարածել, մի քանիսը լուսանկարներ են տեղադրել, սակայն քննարկման բովանդակության մասին ոչ մի խոսք։ Նախատեսվում է, որ առաջիկա օրերին ինչ-որ դրվագներ կհրապարակայնացվեն։ Ներկաներից մեկը պատմեց, որ ամենատպավորիչ հատվածը Սերժ Սարգսյանի վերաբերյալ հնչած հարցն է եղել. եթե իշխանության գաք, Սերժ Սարգսյանին պատասխանատվության կենթարկեք ձեր նկատմամբ բացասական տրամադրություններ գեներացնելու համար։ Քոչարյանը մոտավորապես ասել է, որ այդ էջն ինքը վաղուց փակել է իր համար։ Ռոբերտ Քոչարյանը նաև ուղիղ չի պատասխանել, սակայն տողատակերում հասկացրել է, որ ինքն է գլխավորելու ընտրական ցուցակը, իսկ իր աջակիցներին հորդորել է տեղերում շատ աշխատել։ Հրապարակ թերթը գրում է. ԿՊԸ-ում կատակում են ով գրել գիտի, падգամավորի թեկնածուի դիմում է գրել։ 380 մարդ է առաջադրվել, 40-ը անկուսակցական։ Մեծ մասը շարքային կուսակցականներ են, մարզերից падգամավորների օգնականներ, փորձագետներ։ Եթե ինքնավնասումով բանակից ազատված սեպտեմբեր ասող Նարեկ Գրիգորյանը, Մարտի 1-ի Զոհի քույրը Անուշ Քլոյանը կարող են падգամավոր լինել, ով ասես կարող է։ Իդեպ առաջադրվել է անգամ Քլոյանի օգնականը, ինչից անգամ ԿՊԱ-ականներն են տարակուսած։ Դեկտեմբերի 1-ից սկսվել է գրանցման փուլը, քննելու են կենսագրությունները, ստուգելու են որևէ քրեական գործով անցնում է թե քնածուն։ Բայց ԿՊ վերնախավը դժվար կացության մեջ է, մի կողմից ցուցակն անծայրածիչ չէ, նախորդում 157 անուն էր, մյուս կողմից ամեն մեկը փող է բերելու կուսակցությանը։ ԿՊ անդամները 500,000, անկուսակցականները 1.5 միլիոն դրամ։ Նաև պետք է հիմնավորեն, թե ինչու չեն գրանցում։ 380 հոգուց ԿՊ բյուջե մուտք կլինի 230 միլիոն դրամ, $600,000։ Հայտ է ներկայացրել նաև Կոջոյանի անվան դպրոցի տնօրեն Ռուզաննա Երեմյանը, շրջիկ պատարագների ակտիվ մասնակիցը։